Այսօր կպատրաստենք բոլորիս կողմից սիրված աղցան թաբուլեն։ Մեզ անհրաժեշտ մթերքներն են՝ մանր բլղուր, տոմատի մածուկ կամ լոլիկի եփած խյուս, չորացրած նանա և ռեհան, աղ, կարմիր և սև պղպեղներ, մեծ քանակությամբ կանաչիներ, համեմ, կանաչ սոխ, հազարի տերևներ և լոլիկ։ Այժմ նախապատրաստենք բլղուրը, հետո կանցնենք կանաչիներին։ Բլղուրի վրա լցնում ենք այնքան եռացրած ջուր, որ բլղուրից անցնի ջրի մակարդակը։ Վրան ավելացնում ենք լոլիկի խյուսը, մանրացնում ենք չորացրած կարմիր պղպեղները, հատիկավոր պղպեղները, ձեռքով տրորում ենք չորացրած կանաչիները և նորից լցնում բլղուրի վրա։ Խառնում ենք և փակում, թողնում այնքան, մինչև բլղուրը կուրչի։ Հիմա կտրատում ենք կանաչ սոխը և համեմը։ Հազարի տերևներից ընտրում ենք միայն մանրերը, իսկ խոշորները պահում ենք մատուցման համար։ Կտրատում ենք հազարի մանր տերևները, լցնում մյուս կտրատված կանաչեղենի վրա։ Այժմ մանրացնում ենք լոլիկները, լցնում կանաչիների վրա։ Այս ընթացքում բլղուրն արդեն հասունացել է, այն ևս լցնում ենք կտրատված մթերքների վրա և խառնում։ Ավելացնում ենք կտավատի չզտված ձետ և թեթև խառնում։ Աղցանը պատրաստ է։ Մատուցման ափսեի մի կողմում դասավորում ենք հազարի նախապես առանձնացրած խոշոր տերևները, իսկ մյուս կողմում լցնում ենք պատրաստի աղցանը։ Վերցնում ենք հազարի մեկ տերև, նրա ծայրին լցնում ենք պատրաստի աղցանից մեկ կթալ և ուտում։